Կառնուտի ջրամբարում ամառային սեզոնը բավականին հետաքրքիր է ձկնորսների համար։ Հենց այսպես նրանք գալիս են հանգստանում ու ձուկ բռնում։ Ձենքան հաջուկ է իղնում, ոսենք ներվերս հանգստանացեքներից, եթե չէ ներս ենք անգնստի մինչև ներվերս հանգստանա թողնամ քերենամ բլեջի։ Երբեմն պատահում է նաև հակառակորդողությունը, երբ ջրամբարն է որսում մարդկանց։ 1968-ից 1975 թվականներին կառուցված ու մինչ օրս Շիրակի ջրանցքից եւ Կառնուտի հեղեղատարից սնուցվող ջրամբարը ոչ միշտ է բարեգուտ գտնվում նրանց հանդեպ, ովքեր փորձում են օգտվել իր բարիքներից։ Եթե թվեմ, մոտավորապես չափազանցեմ 50-60 հոգի արդեն այդտեղ էս մերախրան լիճը գնացել է։ Դեպքերի մեծամասնությունը տեղի են ունենում ամրանամիսներին։ Քիչ են նաև ձմռանը գրանցված դժբախտ պատահարները։ Վերջին աղմկարույս դեպքը բնակիչները լավ են հիշում։ 2010 թվականներ, գուկանք էստեղ գնացինք, ես ու ինգերս տեսանք, որ մի օկեր նստած ջրի վրա։ Ջրի վրա նստած էր, օգնություն մարդ չկար բոլորը։ Ծողնալով գնացի, չկրծածա փրկեի։ Դժբախտ պատահարները հետապնդում են այստեղ ոչ միայն ձկնորսներին, այլև նրանց, ովքեր ցանկանում են լողալ ու ինչու՞ չէ նաև իրեն շրջապատում հպարտանալ Կառնուտի ջրամբարի փորձությունները հաղթահարելով։ Այստեղ մեծ թիվ են կազմում նաև երեխաների ջրայեղձության դեպքերը։ Երեխայի եղերը խիղճել է, չեն կրացել փրկեն, այս բերեւի բանոկա, մաշտոնոկա, այդ ինձ են ընգե, ամենախորտ եղեր եղենքը։ Քաշուխտանողը Դժբախտ պատահարների ստուժածների մեծ մասը ոգելից խմիչք օգտագործած ու էքստրիմ սիրող լողորդներն են։ Խմամենք Արմենից իրանց Արոյան անցնում են, ըգնում են ջերի մեջ լողնալու, ջուրներ սառն է։ Այդ մամենքին արդեն ինքեր չի հասկանում, ջուրը ինքը արդեն իրան քաշում է։ Քան հոգի պես եղել է արդեն այստեղ։ Ըստ Կառնուտի ջրամբարի պահակի հսկվում է միայն տարածքի մի մասը, սակայն մոտավորապես 17 միլիոն խորանարդ մետր ծավալով ջրամբարի ամբողջական հսկումը մեկ պահակի միջոցով գործնականում անհնար է։ Պլատինը ռազմավարական օբյեկտ է, այստեղ երկու հատ ոստիկան կան, ջրամբարի պետք է, պահակ կա, ըստ կողմերը լողցող չկա, նախ ու թույլ տվող էլ չկա։ Ձկնորսներին ձուկ որսալ այնուամենայնիվ թույլատրվում է, բայց այն դեպքում, եթե պահպանվեն անվտանգության բոլոր կանոնները։ Եթե անգամ ցանկանում եք ընդհանրապես ձեր ոտքերը հովացնել, խնդրում եմ միայն դա, ավելին մի գնացեք, մի մտեք այդ ջուրը, բոլոր առումներով դա վտանգավոր է։ Գյումրից Լարաբերի համար։